Հարգարժան ռեկտոր, Հայաստանի Հանրապետության առողջապահության հարգարժան նախարար, հարգարժան դեսպան, Փարիզի համասարանական հիվանդանոցի կենտրոնի ղեկավար հարգարժան պարոն Հիրճ, հարգելի մասնակիցներ և հյուրեր. Թույլ տվեք ողջունել Երևանի Մխիթար Հրացու անվան պետական բժշկական համալսարանում անցկացվող հայ-ֆրանսիական առաջին կրթագիտական բժշկական ֆորումի բոլոր մասնակիցներին։ Հայաստանի անկախությունից ի վեր վերջին 30 տարիների ընթացքում մեր ժողովրդների միջև պատմականորեն ձևավորված բարեկամության հիմքով Հայաստանի և Ֆրանսիայի միջև ձևավորվել են միջպետական մակարդակի առանձնաշնորհյալ հարաբերություններ։ Այս ամենի վառ ապացույցն է նաև 2020 թվականի սեպտեմբերին տեղի ունեցած 44-օրյա պատերազմի, ինչպես նաև հետագա մեկ տարվա ընթացքում Ֆրանսիայի կողմից ցուցաբերած բժշկական շարունակական աջակցությունը ուղղված մեր հայ զինվորներին։ Իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում ձեր կատարած մասնագիտական աշխատանքի և մարդասիրական վերաբերմունքի համար։ Այսօր Հայաստանին և Ֆրանսիային կապող պատմական համերաշխությանը հավատարիմ Ֆրանսիայի 3 հանրային հիվանդանոցային համակարգեր, Փարիզի համասարանական հիվանդանոցների կենտրոնը, Լիոնի համասարանական հիվանդանոցը, ինչպես նաև Լիոնի հոսպիտալի Վինատիե կենտրոնը միացել են իրենց հայ գործընկեր մասնագետներին համատեղ օգնելու Արցախում վերջին հակամարտությունից տուժածներին։ Ֆրանսիայի կողմից ցուցաբերվող աջակցության շրջանակներում մեծապես կարևորում եմ Հայաստանում վերականգնողական բժշկության զարգացումը, որի արդյունքում հնարավոր կլինի նաև վերափոխել կրթահետազոտական ծրագրերը։ Վստահ եմ, որ հայ-ֆրանսիական մեր բարեկամական համագործակցության արդյունքում հնարավոր կլինի ստեղծել նոր և հիմնարար պայմաններ ուղված Հայաստանում բժշկական կրթության զարգացմանը և հետազոտությունների իրականացմանը, բարձրացնելով այն որակական նոր մակարդակի։ Փարիզի համասարանական հիվանդանոցների կենտրոնի հետ մեր համագործակցության շրջանակներում հնարավոր կլինի նաև կատարելագործել բժիշկների շարունակական վերապատրաստման գործընթացները, որի արդյունքում լիարժեք և ժամանակի հետ համընթաց բժիշկ մասնագետների կարողությունները։ Իդեպ, ես կարծում եմ, պարոն ռեկտոր, որ շատ պետք է կարևորել ֆրանսերենի ուսուցումը մեր համալսարանում և գտնել ուրեմն դրա հիմնադրման և զարգացման ուղիները, ինչը անչափ կարևոր եմ համարում հենց հայ-ֆրանսիական բժշկական կրթագիտական, կրթահետազոտական այս ասպարեզում, որովհետև առաջին և կարևոր անհրաժեշտ պայմանը դա լեզվի տիրապետելն է, ինչը ես կարծում եմ մենք միացյալ ուժերով պետք է կազմակերպենք, որպեսզի մեր շրջանավարտները, մեր բժիշկները Ֆրանսիա-Հայաստան շրջանակում ստանան բարձրակարգ, ուրեմն վերապատրաստման հնարավորություն։ Այսօրվա ֆորումը մեկնարկ կհանդիսանա նաև Երևանի Մխիթար Հրացու անվան պետական բժշկական համալսարանում ֆրանսերենի ուսուցման զարգացման համար, որի արդյունքում համալսարանի ուսանողները հնարավորություն կունենան սովորելու Փարիզում, ձեռք բերելով գիտելիք և հմտություններ համալսարանական հիվանդանոցների կենտրոններում։ Հարգելի ներկաներ, ամփոփելով իմ այսօրվա խոսքը, ցանկանում եմ ևս մեկ անգամ ընդգծել բժշկական կրթության ոլորտում երկխոսության զարգացման և համատեղ ծրագրերի իրականացման կարևորությունը։ Եվ այդ կապակցությամբ հայտնում եմ իմ պատրաստակամությունը լավագույնս նպաստել հայ-ֆրանսիական կրթագիտական համագործակցային կապերի ամրապնդմանը։ Լիահույս եմ, որ այսօրվա
այսօր մեկնարկած հայ-ֆրանսիական առաջին կրթագիտական բժշկական ֆորումը կլինի շարունակական եւ հիմք կհանդիսանա հետագա համագործակցության ընդլայնման համար ի նպաստ հայ-ֆրանսիական բժշկագիտական ոլորտի զարգացման։ Եվ վերջում կրկին անգամ ես իմ երախտագիտության խոսքն եմ հայտնում ֆրանսիացի բժիշկներին, ովքեր մեզ համար ծանր օրերին հարյուրավոր վիրահատություններ արեցին այստեղ Հայաստանում մեր զինվորներին։ Շնորհակալ ենք և ես ուզում եմ իհարկե հաջողություն մաղթել այսօրվա գիտաժողովին և հուսով եմ, որ իրոք այն կլինի շարունակական և մենք դրա արդյունքները կտեսնենք, բայց ես միևնույն ժամանակ ցանկանում եմ, որ ինչպես պարոն ռեկտորը նշեց իր խոսքում, այսուհետ մեր բժշկությունը զարգանա խաղաղ պայմաններում և մենք ունենանք հնարավորություն մեր ավելի ապահով դարձնել մեր առողջապահական խնդիրները խաղաղ պայմաններում և առողջ հասարակության ունենանք։ Շնորհակալություն։